Ալերգեն խնդիրները լուծելու համար դուք պետք է մաքրեք ձեր ֆիզիկական մարմինը, մաքրեք ձեր մտքերը, մաքրեք էմոցիաները, կատարեք ծոմեր կամ մաքրման այլ ուրիշ ծրագրեր, ու նաև կարող եք ստանալ ռեյկի էներգիան, այս էներգետիկ պրակտիկան բավականին օգնելու է, որպեսզի շատ ավելի արդյունավետ տեղի ունենա ձեր մաքրման պրոցեսը։ Եվ այսպես, եթե ունեք ալերգեն ինչ-որ խնդիր, ապա ամենօրյա կարգով տեսեք այս տեսանյութը, այնքան ժամանակ, մինչև այդ խնդիրները կսկսեն դանդաղ հեռանալ ձեզանից։ Ըստեք ծալապատիկ կամ ուղղակի աթոռին, խորը ներշնչիր ու արտաշունչ փակիր աչքերդ, գնա ներս դեպի զգացողություններ, դանդաղ ներշնչ ու արտաշունչ թող լարվածությունը, և երրորդ ներշնչը, ու արտաշնչով ամբողջովին թող լարվածությունը, հետևիր զգացողությունների, հետևիր շնչառությանը։ Անդախ ներշնչիր ու արտաշունչ, բացիր աչքերը։